Իմ, դե դուր ինչ։ Քեզ էլ եմ բերի, արի։ Արա, քեզ էլ ա բերե։ Էս ախը իմն ա, մա։ Բա, գիտես, էս թաժաները իմն ա։ Արա, քո համար է բերի մե։ Դե ինչպես սկզբի հատվածում ասացի, ես ակնոցն ա շատ եմ սիրում ու սա էլ երկրորդ ակնոցս է։ Սա հեռախոսի էկրանի համար նախատեսված պատճենը, որը այդպես էլ չկարողացա ձեզ ամբողջական ցուցադրել։ Շարունակում ենք բացել պատվերները և այստեղ տղամարդու ժամացույց է, որի համար ես ևս սպասել եմ 3 օր, քանի որ պահեստում վերջացել էր տվյալ մոդելը։ Ասեմ, որ շատ գեղեցիկ է և ամուսնուս դուրս շատ եկավ, ներսի հատվածում կային շատ գեղեցիկ փայլուն քարիկներ։ Վստահ եմ, որ տեսել եք այս նոր թրենդային ականջակալները և ես իհարկե չի կարող այն չպատվիրել, քանի որ իմ ճանաչողները վստահ եմ գիտեն, թե ես ինչքան եմ սիրում երաժշտություն, առհասարակ բարձր երաժշտություն, թե աշխատանքի ընթացքում, թե ճանապարհ գնալ և նույնիսկ քնելու ընթացքում ես միշտ լսում եմ բարձր երաժշտություն և իմ նախորդ ականջակալները ունեին խնդիր, դրա համար գնեցի նորը, բայց ցավոք ես նորից հիասթափվեցի, որովհետև աջ ականջակալը ուներ խնդիր իր մեջ, բարձր խշշոց։ Եթե քեզ դուր եկավ երկրորդ հատվածը, ապա հետևիր ինձ երրորդ և վերջին մասի համար։